Ողջույն։ Ես Կամավոր Գևորն եմ։ Հիշեցիք ինձ։ Ինձ 5 անգամ արդեն հարցել են։ Կամավոր Գևոր, ո՞րն է քո հաջորդ թեման։ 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 1-2։ Կամավոր Գևոր, ո՞րն է քո հաջորդ թեման։ Կամավոր Գևոր, ինձ 5.5 անգամ հարցրել են։ Կամավոր Գևոր, ո՞րն է քո հաջորդ թեման։ Մենք գիտենք, որ գիշերային ժամերին քաղաքում շատացել են գիշերային թիրթերնիկներն։ Եվ նրանք սխալ ուղու վրա են։ Ես այսօր կամացարա։ Կամավոր Գևորն այսօր կգնա եւ կդնի նրանց ճիշտ ուղու վրա։ Կամավոր Գևոր, արծիվ։ Ադնի, լարիստե։ Ինքներս են։ Ինձ ընկերական կանչում են իրաց մոտ։ Արա Գևորի քլը թռի մի հատ ծեմուշկա բեր։ Ձերը ունեք, ո՞տե ունեք։ Դուք թռեք։ Ամա հիշ ես լիր։ Համ ձեր ունենք, համ է ո՞տ։ Էս ձեր ուզա ծեմուշկեն։ Ինչ կես տալի, տա թափիր լա։ Ես նա շիվոր տանում եմ նրա համար, որտեվ դու ինձ ասիր։ Ուղղակի Կամավոր Գևորը մաքրասերա ինքը կտանի, կթափի Կամավոր Գևորը։ Արծի գնամ եմ։ Նացի Ահա, մենք հերվում տեսնում ենք առաջին լրփուն, ով շեղվել է իր ճանապարից։ Գնանք միասին եւ տեսնենք, թե ինչու է տեղի ունեցել այդ շեղումը։ Բարև, հաճույք վաճառող։ Այսինքն դե մի քես նենց բայյանի ոնց որ չես բանը ջոգում ինչի փրի։ Մենք գիտենք, որ դու այստեղ կանգնած ես, որովհետեւ վաճառում ես քո մարմինն։ Մի արա այդպիսի բաներ, մի վաճառի ինքդ քես պետքա դու ասես ոչ Պրադոյի հետևից ինձնիկի բդվելու։ Ասա ոչ Պրադոյի հետևը բդվելու։ Ասա ոչ, ոչ ասա Պրադոյի հետևը բդվելու։ Աղբերական ասա ոչ Պրադոյի հետևը բդվելու։ Չէ, լուսո։ Այս papa, դու ծեր ի՞նչն ա ինքը։ Կանիկա Սարա։ Կանիկա տա։ Վան, ես վանն, ես հարցնում եի, որ համարով ստեղից գնամ Կորեայի ձոր։ Հավատում ես դելեր մարնավաճառի տեղ։ Ո՞նց Սարա։ Ոչ, ոչ։ Հիմա դու ո՞ւմ ես հավատում, ինձ թե հազատարվակ կնոջդ։ Չպայս լուսո։ Չպայս լուսո։ Էս ինչա, տղամարդա թող ինքնել պայի։ Էս ինչ շահագործումա կնոջը։ Ինքը պետքա պայի։ Զանգի մամայիդ պատմի։ Զանգի մամայիդ երկար պատմի։ Էս ինչ ավազա։ Այնտեղ ես տեսնում կանգնած մեկ տրասի գերուհի։ Դու ստեիս թաքուն նկարի։ Բարև ձեզ, հարգելի փչացած։ Բարև ապեր։ Գալիս ես իրար հետ գնանք հենց հիմա մոթել մի քիչ իրար հետ արգելված բաներ անենք։ Հայժմ ես կսպասեմ նա կհանվի, երբ լինի ամբողջությամբ հանված, նրան ամոթան կտամ եւ միանգամից նա այս ամեն ինչը կտա։ Դելավ դե, ես բանեմ, գնամ արդեն, ասա ինչ պետք ատամ, ես բանեմ, գնամ։ Ինչ ես արեմ, որ ինչ են տաս։ Կերժան ոտ կարտություն։ Դելավ դե, հենց մի համեստություն արա, բանեմ, յավնի, իրա հետ քնել ենք։ Տաս րոպե ուղղակի աչք կտա կպեմ։ Դրա համար ինչ փող։ Բան, բա, իմբա ինչ, երբ եմ փող տալի, բա։ Լուրջ չգիտե։ Ես արդեն մանրամասն գիտեմ, թե ինչ անհրաժարակում քնել ու որպեսի ինձ ապահովագրեմ տարբեր տեսակի լրփուիների հետ կապից, ես ինձ շատ պինձևի կողպեքել եմ։ Ոչ մի լրփուի չի կար այլևս անել ինձ այդ բան նիտո։
ես հիմա կգնամ իրանց մոտ, կտամ գումար եւ կհորդորեմ այլևս չհորդորվեն։ Բարձ ես մաճակալ ջարդով։ Ես կամավոր գևոր, կամավոր գևորն եմ։ Լսել եք իմ մասին։ Եթե չէ լսեք, կամավոր գևոր։ Արտիվ։ Ես հարցում եմ քեզ, ինչ արժի մի կիլոն։ Այսինքն։ Դե ինչքան է ձեր այդ լինելու գինեն։ 10։ 10։ Շատ լավ։ Նա իմա ինչ ենք անում։ Ես քեզ տալիս եմ 10 անգամ ավել ու դու ես ամեն ինչը թարգում ես։ Այսինքն ես քեզ տալիս եմ 100 դրամ ու դու թարգում ես ես ամեն ինչը։ Կամավոր գևը, արծիվ։ Վա, տես։ 10000։ 10000։ Արա դրա համար է վխտում են, արա։ Ահա, մենք տեսնում ենք այնտեղ նա սպասում է իր հերթական ձույն։ Գնանք եւ նրան գցենք ճիշտ ուղու վրա։ Բարև ձեզ։ Վայ էլի դու։ Արի սենց անենք, ես քեզ տանեմ գործի, ընդունեմ նորմալ տեղ աշխատի, այս կեղտոտ զզվելի գործը մի կողմ դի։ Ընկի առաջ, ընկի առաջ, կամոր գևոր, կլուծ ես արդեն, ընկի առաջ, կամոր գևոր, արդի։ Բարև ձեզ։ Ինքը եղել է մարմնավաճառ կես ժամ առաջ, բայց հիմա ուզում է փոխի գործն։ Բանը, հնարավոր է այստեղ դուք ընդունես գործի իրան։ Լավ, դենակ ինչ ես կարող ասես։ Գնա, ի՞նչ շանսն է։ Գնա։ Ես կսպասեմ։ Հա, ինչ եղավ։ Ցանցունեցին։ Բայց ի՞նչ փողերա։ Իմ փողերնա։ Լավ, արի գնանք նրանք ուր դեն կամ քեզ գործի ընդունեն։ Գնա։ Ես պետք է նրանց մեջ կռիվ գցեմ, երբ որ նրանց մեջ կռիվ լինի, նրանք բաժանվեն, գցվեն եւ այլևս չեն գա։ Գնանք կռիվ գցելու։ Կամոր գեր։ Արծիվ։ Բարև ձեզ։ Դուք գեղեցիկ եք, իսկ դուք ոչ։ Գիտեմ, դրա համար ես 10 եմ ասում, ինքը 5։ Ինքը էս մի ժամա արդեն էլ մարմնավաճառ չի ու բանը։ Ես ուզում եմ, որ ինքը այստեղ ընդունվի աշխատանքի։ Հնարավոր է։ Շատ լավ, բայց պետք է ուղեկցեմ մի հատ շեֆը նայի։ Հա թե նայի շեֆը, մեր դեր թե շեֆը նայի։ Գնա թե շեֆը նայի։ Գնա, մեր դեր նայի շեֆը։ Սպասենք։ Հա ինչ եղավ։ Էլի չընդունեցին։ Այդ ի՞նչ փողա։ Հեյ, փողա ո՞ն։ Կոննա։ Հա։ Լավ։ Այգին ենք ուրիշտ է կեզ գործի ընդունենք։ Բարև ձեզ, ինչ ստե ձեզ տիպեց, որ դարնակ մարնա վաճարույ, ինչ տեր վայ, բարև ձեզ, ես է երկեր շատ եմ սիրում, կարենք իրա այդ նկարվենք, կարենք ես, դանամ ձեզ սիրում են երկեն, Հոպար ջան, ինքը մարմնավաճառուի է, ես ուզում եմ, որ ինքը աշխատի ստեղ կարա, աշխատի ձեր մոտ ստեղ։ Նսեմ պայս տում մի 20 րոպեվը գործ դա, ինչն է դում կարմա աշխատի։ Նյապայս, հաստատ պայս տում գործ է։ Ես ինչ եղավ, էլի գործի չընդունեցին, հա։ Չէ, ինչ իմացար։ Դե հենա էլի հին փողերդ ես հաշվում։ Լավ, դե ոչինչ, մի նեղվի։ Արի գնանք ուրիշտեղ քեզ գործի ընդունենք։ Արի։ Չէ, ես ոքնել եմ ապրել։ Ո՞նց ես ոքնել ես։ Գնա տուն, հանգստացի, ոչինչ։ Հələ սպասի։ Մենք էս 1000 դրամը վերցրա։ Էս հին փողն է, էլի։ Արավոտից հին փողը էտես աշում, գոնե մի 1000 դրամ ձեռը թազա փող ընկնի։ Գնա, էլ ավել չունեմ։ Բանալա։ Գնա, ոչինչ, ես օրը հասցնեմ դի։ Նա սեկա։ Սեկա շտաբաց։ Արավոտից
Սաղաց ծարակ հինքովան աշում։ Կամավոր Գևորը այստեղ է հրավիրել մի ոստիկանի, ով կդնի այս մարմնավաճառների պիրսինգոտ պորտները օրենքով տեղը։ Օպերատիվ տվյալներով ահա այն մեքենայի մեջ գտնում են մարմնավաճառներ, ովքեր վաճառում են ապօրինի ձևով բան են վաճառում։ Հասկացա, ես գնամ իրենց հարցերը լուծեմ։ Շատ լավ, ոստիկանը գնաց, այժմ գլուցի, հարցեր են մարմնավաճառներին։ Բարոստիկան, լուծեցիք հարցերը։ Աբա ինչ արեցի, որ հանկարծել էս դեպքեր լինի, ամպայման կզանգես։ Այսինքն ինչ պետքա իրանց ասացիք։ Գիտես, մեջս կհասկաց ընկավ, արգինը մի հատ էլ կոնտրոլնի, ասեմ ու գամ։ Կարո՞ղ եմ։ Ես մշակել եմ մեկ պլան, այժմ ես կվերցնեմ այստեղից կտանեմ իմ տուն և այնտեղ կմիացնեմ մեկ ֆիլմ ռոմանտիկ սիրո մասին, կարժանա սիրելու և սիրվելու ցանկություն և հետ կկանգնեն քարքարոտ ճանապարհից։ Բանան ենք էլի, մինչև սկսել է ես մտնեմ մի հատ ցայվեմ մաքուր լինեմ, էլի ես ասում եմ մաքուր։ Նայ, ընդ, նայ, նայ, պոզիչ։ Մի րոպե հելը, դատարկեք իմ օջախն, ես իմ օջախն ա, կամավոր Գևոր, արծիվ։ Այն Գևորի կլետ արծվի նման թռնելով գնա պիվա բեր։ Գնարը։ Մի վարկեն, հա, ես իմ կյանքն ա, ես եմ որոշում իմ կյանքում ինչ անեմ, my life, my rules։ Մերաս այսը ծուրանք ա, հիրով այս ծուրանք ա, հիրով այս ծուրանք ա, հիրով այս ծուրանք ա, ինչ ասիք։ Մի վարկան մի հատ փոքր խնդրանք ունեմ, հենց հիմա այսենց մի պա իշնում եք ներքև, մի հատ այսենց մեծ կարմիր կոճակը, որտեղ գրված է բաժանորդագրվել, սեղմում եք և դարձում եք այն շատ սիրուն մոխրագույն, դրանից մենք լինում ենք շատ շնորհակալ ու նոր վիդեոներ ենք պատրաստում ձեր համար, լրիվ անվճար, հայերեն ասած ձերի, հենց հիմա, մի վարկյանա, պաուզը տեղ, մի վարկյան, խաթեր, մերսի շատ, ապրեք։